աչքեր դες պահապանին եւ դերին։ Սրանք սիրողական կադրեր են զինված ուժերի հոգևոր առաջնորդ Տեր Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանի պահոցից։ Նա օրեր առաջ է վերադարձել սահմանամերձ վերջին զորամասից։ Գնացել էր հոգևոր եղբայրների հետ բանակի պահապան խաչով։ Սրբազանն այս նախաձեռնության մասին մտածել է հենց այն պահին, երբ վեհափառ հայրապետը հայոց բանակի 20-ամյակի առիթով մատուցված պատարագի ժամանակ զինված ուժերին նվիրել է Աշոտ Երկաթի խաչի նմանությամբ պատրաստված խաչ որպես բանակի պահապան։ Դա ամիսներ առաջ էր հունվարի 28-ին։ Այդ օրվանից մինչև այսօր Վրդանես սրբազանը պահապան խաչով եղել է մեր երկրի բոլոր սահմանամերձ զորամասերում, որտեղ ներկաների խոսքով զինվորները նրանց մեծ ոգևորությամբ եւ սպասումով են ընդունել։ Մի տեսակ խոնարհության եւ նաեւ երկյուղի, բայց դա այն երկյուղը չէ, այսինքն որ վախ է առաջացնում։ Սա հարգանքի երկյուղը կար դեպի խաչը, սպասումը կար դեպի խաչը եւ նաեւ իր զորության արտացոլանքը կար, որովհետեւ իրենց աշկերի մեջ ամեն ինչ գրված էր արդեն իսկ, որ իրենք մոտենում են սրբությանը։ Սրբություն, որը խորհրդանշական է, սրբություն, որը պետք է իրոք իրենց պահապան լինի, որովհետեւ զինվորականը, երբ որ դիրք է պահում, նա չի կարող առանց հավատքի մղումով կանգնել եւ անառիկ պահել հայոց սահմանի այդ դարպասները։ Աշոտ Երկաթի պատմական խաչի կրկնօրինակը պատրաստվել է զինված ուժերի սպառազինության վարչության պետ Մելս Չիլինգարյանի աջակցությամբ։ Այն երկաթյա է զարդարված քարերով։ Կենտրոնում վեհափառ հայրապետի ձեռամբ Սուրբ Մասունք է տեղադրվել 3 փոքրիկ կտոր Քրիստոսի խաչափայտից։ Ժողովրդական վարպետ Անահիտ Կարապետյանը պահապան խաչի համար խաչադրոշ է ասեղնագործել։ Երբ որ արաբական արշավանքներ եղավ, դեպի Առաքելոց վանքը Սևանի, ասում են, որ նրանց զորքերը սառույցի վրայով էին գալիս դեպի այդ կղզին, երբ որ վանահայրը Առաքելոց վանքի դուրս է գալիս, խաչը պարզում է դեպի զորքերը, ասում են, որ այդ սառույցը անմիջապես հալվում է եւ նրանք կործանվում են ջրի մեջ։ Սա թերևս ոչ միայն պատում էր խաչի զորության մասին, այլ նաեւ խոսում էր, որ խաչը իրոք պահապան է եղել, ոչ միայն Առաքելոց վանքին, այլ նաեւ ամբողջ հայ ազգիս համար։ Բանակի պահապան խաչը պահվում է Պաշտպանության նախարարությունում զինված ուժերի հոգևոր առաջնորդության դրոշի հետ։ Հոգևորականները վստահ են, որ սրբազան այդ իրերը մշտապես խաղաղ եւ հաղթական են պահելու մեր զինվորներին ու ողջ ժողովրդին։ Ալելույա, ալելույա։